Տարածա շրջանային եւ եվրասիական հարցերի մշտական հանձնաժողովի անունից ելույթ կունենա հանձնաժողովի նախագահ Միքայել Մելքումյանը, իսկ ձևակերպման շփոթ առաջացել է նրանից, որ պարոն Մելքումյանը իր ձեռով գրել էր եվրասիական եւ տարածա շրջանային. Ես ուզում եի հատուկ շփոթեցնել ձեզ, բայց հիմա ելույթի մեջ իհարկե ոչ. Հարգելի գործընկերներ, տխուր է վիճակը, շատ տխուր է. Եվ կարևորը այստեղ այն է, որպեսզի մենք կարողանանք սթափ գնահատական տանք, ինչ գինենք վճարում համաճարակի պայմաններում։ Երբ որ ես ասում եմ գին վճարել, ի նկատի ունեմ ամեն ինչ, եւ մարդկանց կյանքերը, եւ վարակակիրները, եւ սոցիալական տնտեսական ստրեսը, եւ այն բոլոր բացական սպասումները, որ դեռ մեզ սպասում են։ Հիմա պարոն վարչապետ, տեսեք, ուրեմն գամ սկզբից մարտի 14-ի դրությամբ առաջին անգամ երբ ներկայացրեք այստեղ արտակարգ դրություն կիրառելու այս սցենարը, ընդ որում մենք բոլոր այս արտակարգ դրություն հայտարարելու սխեմաներին միշտ կողմ ենք եղել, ենթադրելով, որ սա պետք է զուգակցվի կառավարման շատ արդյունավետ միջոցառումների իրականացման հետ։ Հիմա ես մի անգամ նախորդիվ ասել էի նիստերից մեկում, որ երկու սցենար կա։ Մեկը այն է, որ հասկանանք, տեսնենք ի վերուստ ճիշտ է գնում ընդհանրական սցենարը, բայց նախարարներ, որոշ կառույցների ղեկավարներ իրենց գործառույթները լավ չեն կատարում, մեղմ ասած։ Սա մի սցենար է, եւ անպայման պետք է գնահատական տանք, պարլամենտն էլ պետք է իմանա դրա մասին, տեսնենք ով ինչ չի արել, հատկապես հաշվի առնելով, ես կուզենայի ձեր ամփոփիչ ելույթում դուք ասեիք, վերջի կադրային փոփոխությունները, հասկանանք, սա այս համավաճարակի հետ կապ ունի թե չունի եւ ինչքանով կապ ունի, որպեսզի հենց ազատելով, չէ՞, հետո պետքա պատասխանության ինստիտուտը լինի նաեւ։ Սա մեկ։ Եվ երկրորդը, ընդհանուր սցենարը ճիշտ չենք անել, մարդիկ այդ պաշտոնյաները իրաց գործերը համարա, դեթենց 100% կատարելություն չկա, լավ անը անում են, բայց սցենարը ճիշտ չի հաշվարկած, որը էլի հեշտ բան չի, ճիշտ հաշվարկը։ Եվ հիմա ես հիշեցնում եմ, որ ապրիլի 14-ին թե 15-ին, երբ որ մենք երկարացնում էինք, ձեզ հարց տվեցի, իհարկե խնդիրը տնտեսական սոցիալականներ անպայման կհիշեք, որ ասեցի, մեր օրական կորուստը 40 միլիոն դոլար է, համախառն ներքին արդյունքի օրական, շաբաթ-կիրակիները հանած։ Բայց մենք ներարկում ենք այդ 100 միլիարդը 3.8 միլիոն դոլար, ասինքն տարբերությունը 36 միլիոն դոլար է, այն փակ ամիսներին, խոսքը գնում է 2 ամսվա ընթացքում, երբ որ փակ էր։ Այս պարագայում ես հարց ուղեցի, դուք ասեցիք, ասեցի, բա որ տենց չգնա, շարունակի, ասեցի, դա լավ ուրիշ սցենար է։ Այսինքն ես կարծում եմ, որ մենք հերթական անգամ արդեն այդ 2 ամիսը վերացել է, գալիս ենք ստեղ, ասում ենք, որ էլի երկարացնենք, մենք պետք է մի հատ գնահատական տակ այդ անցած 2 ամսվան կամ 3 ամսվան, ասենք, մեր սցենարը սենց էին հույսերս դրել, այսպիսի միջոցառումներ արեցինք, բայց ցավոք եկել ենք այս վիճակի։ Եվ այս վիճակում այդ իմ ասած մենեջմենտի որակին, որը ելեմ կրկնում, դա հեշտ բան չի, գնահատական տաստապ, եւ մենք որպես ընդդիմություն, որպես քաղաքական ուժ, կարծում եմ անպայման իրավունք ունենք մեր քննադատությունը հնչեցնելու։ Ելնելով երկրի մտահոգությունից, ես մի անգամ համատությունը սրա մեջ էի վերել, ընդունենք մենք մի մեծ մեքենայի մեջ նստած ժողովուրդը գնում է, վարողները, կառավարողները մի պահի հասկանում ենք, որ արգելակները լավ չեն աշխատում, ասում ենք մի հարմար պահի կանգնենք, արգելակները ուղենք, որտեղ գոլորաններ կա, փոսեր կա, այդ մայրուղին ենք անել որակյալ չի, որպեսզի այդ շրջադարձի ժամանակ արագություն իջեցնենք, որը հնարավոր չի։ Խոսքը այդ մտահոգության մասին է, եւ քանի որ վերջին շաբաթվա ընթացքում, 10 օրվա ընթացքում վարակակիրների թիվը շատացան, եւ հիմա էլ չի երևում, թե այդ պիկը որտեղ է, դուք էլ եք ընդունում դժողքի մեջով, հիմա շատ ճգնաժամային, շատ իրավացի մտահոգություն է, որ մենք հասկանանք, ով ինչ չի անում։ Եթե մենք հասարակական գնահատական տանք այդ ոլորտների պատասխանատուների գործնեությանը եւ հասարակությունը իմանա, այս ինչ պաշտոնյան, սա էր պայմանը, կամ այս ինչ պաշտոնյան չէր կարող աներ, որովհետեւ այս է մեր ռեսուրսը եւ հնարավորությունը։ Եվ այս պարագայում ես ուզում եմ մի օրինակ բերեմ, որը մի քիչ չի ասի նեյտրալ օրինակա, երբ որ մենք հնչեցնում ենք, որ պետք է այդ մեր 7 կետերը այս անել, սա անել, սա անել, դուք հիշում եք, ասեցիք հարկային արձակուրդների մասին պետք չի խոսել կամ արտոնությունների մասին պետք չի, մեր ստրատեգիան դա չի, մենք պետք է թիրախային, չէ՞, բան դուք դրա մասին ասել եք։ Հիմա ես այս վերջի փուլում օրենքի նախագիծ եմ ներկայացնում, կարծեմ 2 օր առաջ հանձնաժողովում քննարկեցինք, մերժվեց, եւ հիմա հասկանում եմ, որ այն նախորդ երամսյակի հասույթի 2%-ի սցենարը դուք նախատեսում եք։ Ասենք ի՞նչն է խնդիրը, որ հիմա դա կարելի է անել շուտ, որպեսզի այն նախորդ երամսյակի, որ մարտի 20-ին դժաուտարք կանխավճար մուծեին, որպեսզի հասնենք անենք, հիմա դա պետքա շուտ բերենք։
Եվ ցենց ես կարող եմ ասել շատ թվարկեն բաներ, որ երբ որ մենք ժամանակին այդ հաշվարկը անենք կամ Նարեկ Զեյնալյանի կարող է միգուցե ինքը այնքան է կոնշնի, որ ես հնչեցնում եմ, մենք բոլորով կողմ ենք, որպես այդ արտահերթով։ Պակեացնենք բոլորը ստորագրում են, արտահերթով գալիս ենք ստեղ, եթե պարզվում որ կառավարության ներկայացուցիչը ասում է, հլա հաշվարկները չեն կարել։ Այսինքն այս պանդեմիայի պայմաններում համաճարակի այդ հաշվարկը չի կարելի ամբողջ գիշեր նստել, մեզ էլ ասեք գանք, այդ հաշվարկը անենք, հետ չտանենք, ոչ թե ամբողջ պարլամենտը հավաքենք ստեղ, գա ստեղ, հիմա ներժեն գնա հետ։ Սա ի՞նչ ա ցույց տալի։ Սա ցույց ա տալի, որ կառավարման համակարգում հակաճգնաժամային այնքան էլ օպերատիվությունը չի հերիքում։ Նորից եմ կրկնում, օպերատիվությունը չի հերիքում։ Ես առաջարկում եմ, որ Բարգավաճ Հայաստանի 7 կետերը, որտեղ որ խնդիրներ կա, մի ուրիշի մասին էլ պետք է ասեմ, օրավարձով աշխատողների ցանկի հարկային օրենսգրքում, որտեղ մեզ առայժմ հաջողվեց որոշ մասնագիտությունների այսպես զբաղմունքների գծով ինչ-որ մի բան ներառենք, սենց է էլի խնդիրը, պահի տակ պետք չի ռեակցիա տալ, որ սա ընդունելի չի, մի հատ պետք է ստոպ տալ, սառել, մտածել, քննարկել ինչ է, միգուցե մենք եթե երկու շաբաթ հետո եթե գալիս ենք այդ նույն մտքին, ավելի միասին այն որ ասում ենք թե ինչի է անդիմությունը բանը վերցրած մեջքից հետևից հարվածում է կամ չգիտեմ բանի տեսքով ախասում, գնանք առաջ, սա է եղել, ասինքն մենեջմենտը կարծում եմ որ կաղում է այդ տեսանկյունից կառավարության, եւ ստեղ պետք է ստատ գնահատականներ հնչի թե վերջի կադրային փոփոխությունների հիմքում ինչ է եղել ընկած։ Հարգելի հայրենակիցներ, սիրելի հայրենակիցներ, եւ ես դիմում եմ մեր ժողովրդին, մենք ապրում ենք ծանր օրեր, մենք պետք է այս իրավիճակից հնարավորինս շուտ դուրս գանք, բայց նորից եմ կրկնում, մոտ ապագայում անպայման տարբեր տեղեր քննարկվելու է, թե ինչը չի արվել նենց, որ կարելի էր անել։ Դրա համար պետք է, որպեսզի այդ դուրս գալու գաղափարի շուրջը ֆորմուլան ճիշտ գտնվի, ոնց ում հետ խորհրդակցենք, ոնց ում հետ ինչ քննարկենք, որպեսզի օպերատիվ դուրս գանք։ Հիմա եթե ես սենց նայեմ, այդ թվերին ուզում եմ հետ գամ, այդ հակաճգնաժամային աջակցության ծրագրերում, օրինակ տուրիզմը, հյուրանոցային համակարգը, չգիտեմ, հանրային սնունդը 10%-ն է ստացել պաշտորապես աջակցություն, 90%-ը չի ստացել, իսկ սրանք ռեալ աշխատատեղեր են։ Մենք այս նույն ձևով չգանք հասնենք օգոստոս-սեպտեմբեր, պարզի որ տնտեսական վիճակը շատ ավելի է վատթարացել, իսկ դա նշանակում է, որ այն հավաքները, այն խորհրդակցությունները, որ դուք անում եք, միգուցե չեմ ուզում բաներ ասեմ, դա չի բավարարում, վիճակը չի լավանում։ Մենք ինչ ասենք, ասենք որ լավանում, դուք շարունակեք արեք նույն ձևով, չեք կարող այդպես բան ասել, որտեղ տեսնում եք որ արդյունքները ռեալ, ինչի ինչ որ մենք ակնկալում ենք։ Մեր քաղաքական ուժի առումով ես պետք է ասեմ, որ մենք հստակ մեսիջները տվել ենք, որևէ վիրավորական, անձնական, հասարակական բաներ մենք չենք ասում, բայց պետք է նաև ակնկալում ենք, որ այդ ինչ որ մենք ասում ենք, անպայման դա ակնկալվի հավուր պատշաճի։ Եթե կլնի ոչ թե փոխանակ կլնի ովանդակային արձագանք, ովանդակային քննարկում, մենք դրանից դուրս են գալի, ուրիշ արձագանքներ ենք տալիս։ Այնուամենայնիվ ես կարծում եմ, որ չգիտեմ, եթե մի ամիս հետո էլ են գալու այս թվերը արդեն աճած առնելու կամ վատ առնելու, կարծում եմ սա շատ տխուրա, նորից եմ կրկնում, եւ վերջում մի պրագմատիկ հարց, կարծեմ նախորդ քննարկումներից մեկի ժամանակ ասացիք, որ եթե երկկողմանի թոքաբորբով մարդկանց քանակը 500 թե 600 էր, թե 700, եթե հասնի 1500-ի, մենք հետ են գնալու, տենց թիվը հանչեցվեց այստեղ, ես խնդրում եմ դրա պատասխանը անպայման տվեք, մենք գնալու ենք մյուս սցենարի, ես հստակ հիշում եմ, եթե երկկողմանի թոքաբորբերը լինեն 1500, սցենարը նորից կտրուկ դեպի վան փոխվում է, ես խնդրում եմ սա ասեք, մենք ինչքան հիմա ունենք երկկողմանի թոքաբորբով հիվանդներ, եւ նորից ժողովրդին դիմելով, ժողովուրդ ջան, նորից համբերություն, մենք անպայման այս վիճակից դուրս ենք գալու։